Հետևորդներ ջան, բարի լույս։ Այսօր էլ ուրիշ դաշտ եմ գնում, գնում ենք Վայոց սար։ Այն որ ասում եմ Գիժ սար, այդ սարն ենք գնում, հատուկ բանջարի տեսակ կա, կարշմը, որ այդ տարածքներից պետք է հավաքենք։ Ամուսնուս բարեկամների հետ եմ գնում, ավագի։ Դաշտերն էլ ամբողջը կակաչ ա, կարմրին ա տվել, այնքան սիրուն ա այս տարածքները, այս դաշտն էլ ա հարուստ։ Շուշան կա, ավելուկ կա, սվտկուն կա, սունկ կա, կարշը, մանդիկ, դաշտի բազուկ։ Ճանաչում եք դաշտի բազուկը, ժողովուրդ։ Էդ էլ ձեն չկա։ Չեն ճանաչում։ Սենց։ Գրուպավոդը ես եմ, ոնց հասկացաք։ Ահա։ Օй, կակաչների սեզոնն ա։ Գեղեցիկ են մեր դաշտերը։ Բա ինչքան լավ դեղաբույսեր կա այս դաշտերում, խոտաբույսեր, դեղաբույսեր, ամեն տարածքից ես բանջարի հետ հավասար քաղում եմ։ Հայաստանը ամբողջը լեռներ ու սարեր ա, բայց այդ սարերի, լեռների միջով մարդիկ ստեղծել են ճանապարհներ ու հասել են այն տարածքները, որտեղ աճում ա համեղ բանջարի տեսակները։ Ձիուկներին։ Համարյա հասնում ենք, այս երկու կողմերն էլ ճանապարհի դաշտի գիլասն ա ծաղկել, այս վարդագույն ծառերը, ու ասում եմ, ինչքան կլինի այս տարի մարմարուկ դաշտի գիլաս։ Գիլաս չէ, բալ, չէ, վիշնի։ Դուք ի՞նչ եք ասում։ Մարմար։ Մարմար, չէ, հա։ Կարագ գաք մարմարիստ է։ Ճանապարհի կողերն ա հեշտ, լավ։ Ելնեք վերից քաղելով իջնեք։ Ձեր մոտ էլ ա սենց մեծ քոլերը։ Հա։ Հա։ Օրինակ Վայքում սենց մեծ չի։ Փոքր է։ Հա, պուճուր են։ Սրանց մեծերն է կա։ Մեր մոտ։ Բայց այսքան շատ, ասեմ, ծաղկած վախտը չեմ էլ տեսել ես, կի, որ ճիշտ։ Օրինակ Վայքում սենց չի ծաղկե։ Էսի շատ խիտ ա ծաղկե, հələ ինչքան սիրուն ա։ Վերջապես հասանք։ Այս էլ Վայոց սարը։ Ավտոները կանգնած են, դե պիտի գնանք, այն ավտոները կանգնել ա։ Հա, էլի այդ տենց, այդ մասերը։ Քշի։ Պուճուր ա։ Բայց կա այն վերևը։ Դե, թաս էս դաշտերը կան, լիքն ա։ Ահավոր ցուրտ ա։ Ահավոր ցուրտ խոտն է։ Էս ա, սնկի տեղեր են։ Կարող եք ելենք սնկի։ Հես են, է։ Երևի սունկ ենք տանելու այսօր։ Փոքր ա, բայց դալար ա։ Քաղում ես ու տերևները սենց փիտում։ Ահա։ Սա մանդակ է կա։ Հա։ Հա, ոչինչ, էլի ուտելու կլինի։ Սենց։ Հա, կարշը մա, հետևորդներ։ Ահա, դալար ա, փոքր ա, բայց էսի պիտի կտրտենք, հուս էլ չի լինի։ Տերևները, օ, ես խոստացել էի տերևները ինձանից ուզել էին որպես համեմունք։ Հետևորդներ ջան, ընտիր կարշմ կա, այս քարերի մեջ, դե սարերը ամբողջությամբ քար են։ Այս քարերի մեջ շատ լավն է այսպես լխտիկ, հեն որ դալար, քաղում ենք, քամի ա, ահավոր, բայց արև ա կարևորը։ Քաղում ենք, որ ասեմ կարշմի համար ընդհանուր շուտ ա, փոքր ա, բայց այս քարերի հատվածում, որտեղ խոտը բարձր ա, լավ կարշմ ենք քաղում, մանդիկի զող, ամեն ինչ էլ կա։ Քաղում ենք, մի քիչ քամին ա վզվզում, ընդհանուր տաք ա եղանակը։ Բայց այնքան ավտո եկան գնացին, ո՞ւր են եթում այդ ավտոները։ Դեպի գնում են Կարմրաշենյան։ Ավագ, էթալուց, այ սենց կեթանք, էդ սարը թեքվում ես, Կարմրաշենն ա։ Հետ ըտենց կեթանք։ Մի քիչ քաղել եմ, մեշոկ չունեմ։ Սկսեմ նորից քաղել։ Հետևորդներ ջան, էս էլ դաշտի բազուկն ա։ Ամեն տարի եկել ենք, մեծ-մեծ փնջերով ա եղել։ Էս տարի շուտ ենք եկել, փոքր ա, բայց դե քաղում ենք, ավելուկն էլ ա փոքր այստեղ։ Բայց քաղում եմ, ինչ պատահի, նենց մանդիկի զուխ եմ քաղել, դալար։ Նայեք, այսպես կարմիր ա կոթերը իրա։ Ոնց որ աճեցրած բազուկ լինի, մի փոքր դառնահամ ունի, շատ քիչ, չնչին։ Բայց դե ես էս բանջարի տեսականիները բոլորն էլ սիրում եմ։ Դաշտի մեշոկ, խառը տեսականի, ինչ ասես քաղել լցրել եմ, հետևորդներ ջան։ Հետևորդներ ջան, քաղում եմ ու նայում եմ Վայոց սարին, պատկերացրեք ինչքան մեծ է ու ժամանակին ինչ հրաբուխ է ժայթքել այս սարից։ Հիմա սարի այդ մեջտեղի հատվածում սուրբ կա, ամենագնաց մեքենաներով բարձրանում են, ինչու չէ, նաև մարդիկ ոտքով էլ կարող են բարձրանալ։ Այս լավան է կործանել Մոզ քաղաքը, այն որ ես ասում եմ գնում եմ Մոզի թաղ, Մոզի թաղը, այս սարի լավայի մասին է, հրաբխի մասին է խոսքը։ Հա, մերոնք էլ հենա քաղեցին, դատարկում են մեշոկները, մի քիչ քամի ա, քամին ա խեղճացնում, ցուրտ ա, արև ա ընդհանուր, լավ ա, ու այս դաշտերը ամեն տեսակի բանջարով հարուստ են։ Մի հատ նայեք, տեսեք ինչ մանդակի զոխ եմ քաղում, էն որ տանեմ, հոստ փնջով եղել ա, մենակ թե քաշվի մի տեղից, պատկերացրեք, լեստե։ Ահա։ Էն որ իսկական մատղաշ, թթու ենք դնում, փակում ենք, հետևորդներ ջան, ահա։ Բա դե Նազո ջան, քաշի։ Ընդհանուր պիտի քաշենք։ Բրչկով։ Իսկական թթու դնելու։ Էս քոլ, նայեք ինչ դալար ա։ Երեկ էլ էի դե մանդիկի զոխ քաշում։ Նենի Ամեն ինչ կա, մի փոքր է դաշտի բազուկ եմ քաղել, ավելուկ կա, փոքր ա հələ, ուրիշ ժամանակ գալիս էինք անցած տարի, փնջերով էր, փնջերով, խոտերի մեջ են թաքնված մանդիկները, որ մեծ կարողանում ենք փիտել։ Օձ էլ կա էլի այս տարածքներում։ Այսպես փունջ-փունջ պատահում է։ Ես էլ սիրում եմ դաշտը ման գամ, ուսումնասիրեմ, ստի ցնդե վազեմ, նայեմ, բայց այդ վազելուս համապատասխան, վազելու հետ մեկտեղ ես իմ բանջարը քաղում եմ, նես չի որ չեմ քաղում, նույնիսկ ճիշտն ասեմ, տեմպս դանդաղեցրել եմ, քիչ եմ ուզում տանեմ, բայց դե իսա մանդակի փնջեր կան, ինձ ծիլ մանդակ եմ բերել, մանդակ կա էլի։ Էսի իսկական տապակելու է։ Իրար կող են լինում, է։ Իրար կողք։ Ահա։ Վերցում եմ։ Երեկվա սնկերը մի քիչ ծախեցի։ Լե այնքան գործ կա, ամենաբարդը այս բանջարները տիրապտելն է։ Ասել եմ, ամենաբարդ գործն է։ Նորից բերեմ դատարկեմ, թող փեշս վեշ չլինի։ Մանդիկի զոխերն են։ Մի խոսքով ինչ տենում եմ, քաղում եմ։ Բոլորն էլ օգտակար, համեղ բաներ են, են որ թթու ես դնում հավեսին, ավելուկ էլ են փիտե, խառը բանջար, այստեղ կարելի է ասել, խառը բանջար։ Բայց այնքան մեքենա եկավ, ոչ մեկ ստեղ չմնաց։ Թե ուր գնացին, ներքևները երևի։ Իրանք էլ են քաղել, ահա։ Դե որդներ, բա էդ ա էլ հենց բան հավեսը։ Լոշտակ եմ քաղել, կռատուկ։ Կռատուկն էլ են ուզել, հաց ենք ուտում։ Ձեզ չեմ նկամ, սեղանն ա։ Ձվերը հանած ա։ Ձվերը հանեք։ Քանի է։ Ես էլ էի ոնց որ բան բերել։ Վայ, ես տենց մեշոկներ չէի ունեցել։ Օ, լավ։ Նկարեց, չէ՞։ Հա, ինչ ալնում, վայ։ Ինչ ասե ավագը որ։ Էս է բանի։ Կանի։ Մարգո Տոտան մեզի նվեր ա ուղարկե։ Ո՞վ։ Մարգոն կոնֆետ ա տվել, ասում ա դաշտը կուտեք։ Թող ձեռերս լվամ, դե ջուր կա։ Շլանգը գալիս է։ Էն եք ձեռնոց ինչքան ա փրկում ինձ։ Հա, պիտի ես է դնեիմ։ Բերել եմ, չեմ դնում, գեժ եմ։ Ջուր կա։ Ջուր կա։ Ձեռերս լվանամ, հետևորդներ ջան։ Էս ինչ ճահիճոտ տեղ, բայց դե տենում եք, չէ, մեր սարերը ինչքան հարուստ են։ Ես ձեռնոցս գցել եմ, հետս բերել եմ, բայց չեմ դրել։ Ինչ է սառը ջուրը, ոյի։ Դե մենք ստե սառեցինք, պատկերացրեք ջուրը ինչ սառն է։ Գնանք հաց ուտենք։ Հացը կերանք, հետևորդներ ջան, ու առաջ ենք գնում։ Առաջ։ Գնում ենք էլի հավաքենք։ Այ պատկերացրեք, էլ չեմ ուզում քաղեմ։ Նես ցուրտ է։ Ահա որ ցուրտ է։ Անցած տարի այնքան մեծ էր, որ հուսում էինք, էսի հուսել չի լինի։ Քարերի մեջ պետք է նայենք։ Քարերի մեջ, որովհետև արտերի մեջ շատ փոքր է։ Ահա որ։ Այնքան քամին տվեց, գրիպ կընկնենք։ Երեկ մրսած, այսօր մրսած։ Ահա, փոքր է։ Նայում ես, էս արտի մեջ լիքն է, բայց դե ինքը փոքր է։ Փոքր է։ Որ փեշդ քիչ է լցվում։ Կարճ է։ Ուր գնանք, ոնց անենք, ինչ անենք, բայց էս ինչքան լավ խատուտիկներ կան։ Խատուտիկի ծաղիկ քաղենք։ Սենց։ Դի լավ մեծ լինի։ Շատ լավ մեծ։ Էսան։ Հետևորդներ ջան, սունկ էլ հանդիպեց։ Ահա։ Բայց ասեմ, որ թեթև սնկեր են իրանք, ճիշտ է, նոր դուրս եկել են, արևը տվել է, իրանք ոնց որ չիրի պես լինեն։ Խատուտիկը նոր է ծաղկում այստեղ, այդքան ցուրտ է։ Այսենց գնանք, գնանք, էս է։ Էս է, ինչ լավ։ Թաքնվել այստեղ։ Հետևորդներ ջան, ամեն ինչ շատ լավ է, ուղղակի քամի է, այն որ համ մենք ենք սառում, համ չի թողում, որ նկարեմ, ձայնը լսվում է, համ էլ քամին գցում է այդ շտատիվը։ Բայց ասեմ, որ լավ կարշմներ կան փնջերով, տեղ-տեղ էլ իհարկե լիքն է, ուղղակի մենք սենց բան են գալի, մի քիչ սենց մեծերը, բայց այն ինչ դալար ա, ընտիր, ճռճռում ա, նայեք, ձեռքիդ մեջ ճռճռում է։ Մի փունջ որ գտնում ես, ահագին, սա ասեմ, որ համեղ ճաշ է լինում, մի քիչ պատրաստման ձևը այնքան էլ բարդ չի, բայց համեղ ճաշ, այն որ կարելի ասել Վայքի ավանդական ճաշատեսակներից է։ Երեխեքս կարևոր Աշոտն է, Մերին է, Լիլիթն է, բոլորս էլ սիրում ենք։ Դրա համար եմ հենց եկել։ Աշոտն ասեցի, ինչ բանջարիկ է, թա, չես է, թա, կարշմի պարտադիր գնա բեր, որ ունենանք։ Չգիտեմ ինչու այսպիսի ճաշերը ուտում են, ուտվում է ձմռանը, աշնանը, էս ամռան սեզոնին չէ, բայց դե պատրաստում են, տեղեր կա, որ տուրիստներ են գալի տարբեր տեղերից, արտասահմանից, տենց։ Ահա, նայեք ինչ փունջ ա ճռճռման, իհարկե տուն տանելու եմ, էլի մաքրելու եմ։ Այստեղ ամբողջը սենց փնջեր ա։ Սովորաբար սենց քաղում, բերում, դնում ենք մի տեղ ու նստում փիտում ենք, փիտրոտում ենք։ Ահա, այսպես հավաքում, բերում, դնում ենք մի կետի ու միանգամից պոկում լցում ենք մեր փեշը։ Դեղին ծաղիկներ էլ կա այստեղ։ Խատուտիկը նոր է ծաղկել։ Շատ լավն է։ Ահա, մեքենայի ձայն եմ լսում։ Դաշտերը մարդաշատ են։ Երևի հիմնականը սունկել են հավաքում։ Մեքենան դեպի ոնց որ էս կողմ է գալի։ Մեզ այս զոխերն են պետք, իսկ այս տերևները վերցրել եմ ես էլի իհարկե, վերցնում եմ, որովհետև չորացնում եմ, ուզել են, համեմունք է։ Ոնց որ այդ ով որ ուզել էր, այդ կինն ասեց՝ անպայման Նազելի ջան, չորացրու ինձ զանգի, մարալոթի են ասում, չգիտեմ։ Կարշմից նաև լավ մարինատ ենք անում, թթու ենք դնում, բայց ճաշը ամենահամեղն է, ճաշատեսակը։ Որպեսզի ավելորդ ծանրություն չտանենք, տերևները պոկում թողում ենք դաշտը, ինքը ծանր բանջարը, ծանր։ Միշտ եկել ենք դալի թափա, ես չեմ մրսել, շոկ կրակ ա եղել։ Այսօր չգիտեմ ինչի, համ արև ա, համ էլ ուժեղ սառը քամի։ Այն որ երեկվա հետ, եթե որ չհիվանդանամ, լավ ա։ Քայլում եմ, էս արտերը ամբողջը կարշում ա։ Ման եմ գալի, ընտրում եմ լավագույնը, լավը։ Քարերի կողքը փունջ-փունջ եղել ա, մի հատ նայեք։ Տաքը տվել ա դոլոր, հովեսին եղել ա։ Տաքը այս քարերը պահում դրա համար։ Քաղել։ Էս էլ քարը շուռ տվեցի, որ էս իր այդ արմատները սես լավ խրտցնեմ։ Կտր։ Ինչ դալար ա է։ Ճռճռում ա։ Մի հատ էլ հեն ա։ Հետևորդներ քաղեցինք ուլում զուլումով, այսինքն ավեսով քաղեցինք, մենակ էս քամին մեզ խանգարեց, լավ սառել ենք, մրսել ենք, արև ա, քամի ա, էդ ա խանգարում, էս մի մեշոկն էլ մաքրած, ընտիր, կարշմ եմ քաղել, մնաց տանեմ տուն, մաքրեմ նորից, փռեմ մի քիչ թողնեմ թոռոմի ու հուսեմ, որն էլ բաներ ա կկտրատեմ։ Էս մի ձմեռվա պաշարից էլ պրծանք։ Մի հատ շուրջ բոլորն նայեք, ամպ, արև, բայց հիմնականը արև ա ու քամի ա։ Ինչ էլ ամպեր են գալի, մեծ-մեծ հսկա սարեր են։ Գագաթները ձյունով պատած։ Մեր վարորդն էլ չկա։ Պատերյա տվինք։ Վերջի պահին չկա։ Վախն էս բերեց, որ էսա ճանապարհը լավ ա։ Կլնենք ու ճանապարհով ներքև մեքենայի մոտ։ Հետևորդներ ջան, ավարտվեց այսօրվա օրն էլ և եկանք էս ծաղրի ջրից մի հատ խմենք ու գնանք տուն։ Գնացինք։ Կարևորը անձրև չեկավ, քամին էլ մեզ ինչ արեց, չորացրեց, ճաքանք։ Երեխեք ավտոն մոռացաք։ Ալիշկայով եկանք, Կարմրաշեն հերհերով գնանք։ Սենց ճամփա է, ավակ, էս ա տանում ոնց որ, այդ ճամփան տանում անդե։ որ։ Հա։ Ոնց որ։ Չէ, սենց ճամփա է։ Բայց հաստատ էս ճամփեն է։ Ինքան ասիր։ Ինքն է ճշգրված։ Հա։ Էն դալի թափայի տակի ճամփան է, էսա տանում անդ է։ Սենց հողոտ ճանապարհ է։ Տամպերից ասում սիրուն այրում։ Վատ ճանապարհ է։ Էսի հիմա չէ։ Սենց ճանապարհ է, էլի։ Հետո ասա վատ չլինի։ Կապ, ախր վերևից պիտի զանգեի վատ։ Քրոտից լավ չի։ Իդ լավ է։ Հա բա։ Այնքան ասիկ ես է կասկածեցի։ Վախեցալ։ Վախեցա, ասում ավակ ձեռս չեմ բուրծի։ Համը էս կողմով է էքսկուրսիա արեք, տեսեք, ստե մի հատ բիսեդկա կա, աղբյուր կա, հեսա ջուր կխմեք։ Հլա տես կապն եկավ, որ զանգենք ոնց գալու։ Եկավ, այն ինտերնետս եկավ։ Կապը կա։ Հա։ Ալխայն էլ կա։ Ալխայն էլ կա, ալխայն էլ կգան օգնության։ Հա, կա, կապն է։ Եթե Կարմրաշենը կտենան։ Հա, չես գնացել։ Ուր եմ գնացել։ Հուսա տանեմ քեզ տեղ։ Ես ոչ միտեղ համար։ Հեսա ստե մի հատ բիսեդկա կա, ջուր ա գալիս առը կխմեք։ Եժա պրծանք, ցուրտ ո։ Էս էլ պրծանք։ Էս էլ պրծանք, ավակ։ Ոյ, էս ինչ ցուրտ էր, լսի։ Ստե փեչ կվառեն հաստատ։ Արենք, էս էլ Կարմրաշենը։ Որտե չինք էլ։ Էքսկուրսիա էր։ Նայեք, Նիկոլի սրտիկն է այն տան վրա։ Հա, սրտիկ էլ։ Ոնց որ ելանք ասֆալտին, հա։ Դու ռույնը պախի, ես գցրտիկ եմ։ Ինձ թվում է երևի շատ այն կողմի վրան են մնացողները, այս կողմը մնացող չկա։ Ելանք գլխավոր ճանապարհը։ Հա, հազիվ հազ։ Որտեղ ստեղ լրիվ քարնդու քարապ էր։ Հա, սաղ էլ տները տենց են։ Լսի, սաղ էլ տները տենց են, բայց մնում են։ Բայց նայի այն կողմի վրան ինչ թազա է տները, տուն, Հա, թազա տուն կա։ Մի հատ ստե թազա սիրուն տուն կա գցած, սարքած։ Հեսա կտենանք այդ բանի մեջ։ Ահա, վայ, պրծանք, ավակ։ Գլխավոր ճանապարհը։ Այս տրուբաները դրել, երևի ջուր են քաշում, այդ գերեզմանն են։ Ինչ փոշի։ Եա, երևի դաշտեն եկա, յա։ Քաղաքեն չէի գալ։ Ավտո տարինք։ Փոշ է կոլոր գցի քնդը։ Որտեղ չէինք գնացել, գնացինք։ Դե հենա տեսեք, հեսա հերհերը կտենանք, սիրուն ա հերհերը։ Հերհեր չգիտեմ, խայթում գնացել։ Ոչխարները։ Դա այդ չլավ, շորմանը փոշի։ Հենց այսքան։ Լավ է, բարի է դու։ Ահա։ Կարմրաշենը պրծանք։ Ով էս։ Էլի կգաք էս գիժ սարը։ Ոչ։ Հա? Վա։ Միանշանակ ոչ։ Լավ, որ թազա ավտո առնես, ջիպ կգաս։ Էդ էլ չես գա։ Ասա ավել լավը կարշ եմ առնեմ։ Հա։ Ինչ ավակ, ասֆալտ էս ան, էս միշտ կա։ Հա, նես չես հլնում։ Նենց էթում են էլի դալի թափայի տակը, ավազ հանք են գնում ոնց որ։ Հենց ես մի անհրաժեշտ պիտի ասի։ Վախեցավ։ Այդ ճամբախ ավելի լավ է։ Էս է հերն հիմա։ Հա, հերերն է։ Համեմատած Կարմրաշենի ահագին լավ գյուղ է, սիրուն ա տները։ Ալը։ Գարունը որ եկանք մենք Սիբեխի, սենց բարձր չէր։ Ահա որ բարձրացել է։ Տեղը կար, որ իջած է, հիմա լրիվ բարձրացել է։ Ահա որ շատացել է։ Դե ջուրը շատ է երևի այս տարի, ձունը։ Դու կարապետ, Արագիլի։ Բադիկ։ Բադիկ։ Էս որ բացվա, վայքը կտանի։ Չէ, ավակ։ Վայքը կսրբի կեթա։